Բարև բոլորին, ձեզ կրկին ես եմ Արմանը, եւ ես այսօր ցույց կտամ գտա 5-ի 4-րդ մասը։ Սա արդեն 4-րդ կադրն է, որ մենք գտա 5 ենք ցույց տալիս։ Այս անգամ Սամվելը չեկավ, մյուս կադրերում կգա Սամվելը։ Դե ինչ, գնացինք։ Հեսա միացա, սա Թրևորն է։ Նայեք։ Եկեք գնանք տուն։ Այդ ճիշտ եկեք մարդուն փոխենք, դնենք Մայքլի վրա։ Ես փողացի դեսինք Մայքլի վրա։ Նայեք։ Գիտեմ չորերը փոխենք։ Գիտեմ ասիում կոշիկ դնենք, բայց հասարակ թողնենք, մի քիչ լինի։ Եվ եթե դուք ուզում եք ես հանեմ գտա 5-ի 5-րդ մասը Սամվելի հետ, անպայման դրում ենք այս վիդեոյի տակ 100 լայք, որ գա Սամվելն է, իրար հետ արդեն վիդեոներ անենք նորից։ Սիրում շորտ չկա։ Այսենց։ Եկե գնանք մի քիչ ավտո քշենք։ Այս է մեր ավտոն, Audi-ն։ Եկեք քարտեզով նշենք ու գնանք մի հատ տեղ։ Օրինակ, եկեք գնանք։ Որ գնանք, եկեք գնանք Զենքի խանութ։ Միանգամից կհանդիպենք Զենքի խանութի մեջը։ Արդեն եկանք Զենքի խանութ, նայեք։ Եկեք մի քիչ լավ հրացան առնենք կամ ավտոմատ։ Ուժեղ Զենքեր եկեք առնենք։ Նայեք, օրինակ սա, չէ, սա ամեն պետք չէ, այս սա եկեք առնենք, նայեք, դե կարում ենք փոխենք էլ ձևերը, գույներն էլ, սարքենք ուրիշ տեսակի, բայց այսենց լավ է։ Եկեք մեր չորերն են այնք, դրանք ինչ չորերն են ստե վաճառում։ Չէ, մեր շորը ավելի լավն է, քան ենի։ Եկեք մեր առատ ձենքով մեր փորձարկենք, դրանք ոնց է։ Մեր առատ ձենքը սա է, չէ, սա է։ Սա նոր առատ, այնանք ոնց է կրակում։ Դեպ շատ ուժեղ է կրակում, հավես է։ Ոստիկաններ եկան մեր հետևից, փախնենք։
Հելավ մի անգամ ես կտենակ Ֆրանկլինի վրա դրած։ Հես է Ֆրանկլինը։ Դե լավ, իմ այսօրվա վիդեոն այսքանն է, եթե ձեզ դուր եկավ, ապա դնում ենք լայք, բաժարթագրվում ենք իմ ալիքին, առայժմ, կհանդիպենք։